Ժամանակակից պատերազմները միայն ռազմիդաշտում չեն դրանք տեղի են ունենում տեղեկատվական եւ հոգեբանական մակարդակներում։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմի կրկնության մասին կանխատեսումներին, ասում է հոգեբան Կարինե Նալչաջյանը. Կհաղթի նա, ով հոգեբանորեն ավելի կայուն է։ Իսկ վախնոտ ագնապը չի կա, ուղղակի թուլացնում է, հա, եւ մարդուն, եւ խմբերը, եւ ազգերը։ Հայաստանի արխիվները մեր ժողովրդի նման են սփռված են ամբողջ աշխարհով, մեկ դրանք պետք է հավաքել ու բոլորը բերել Հայաստան, ասում է Հայաստանի ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը, բայց դրա համար մեծ գումարներ են անհրաժեշտ։ Մեր ժողովրդի պատմության վերաբերյալ Թբիլիսիում ավելի շատ փաստաթուղթ կա։ Ուղղակի Վրաստանը մի սկզբունք ունի, փաստաթղթերը նա վաճառում է։ Նույնիսկ այո, մեզ էլ մենք վճարում ենք եւ պատճենները ստանում ենք։ Հանքարդյունաբերությամբ սկսվել է Հայաստանի ավերման գործընթացը, ասում է բնապահպան Մովսես Մանուկյանը։ Նրա կարծիքով, եթե նույն տեմպերով շարունակվի, ապա մեր երկիրը շուտով կմիանա աֆրիկյանային երկրներին, որտեղ դարասկզբին հանքահումքային էքսպանսիա տեղի ունեցավ։ Այս ոլորտը Հայաստանում ամբողջովին կոռումպացված է։ Կոռումպացված է, որտեղ մենք իբր ազատականացրել ենք ոլորտը, իբր այդպես ով ասես կարող է գալ հանքի շահագործման իրավունք կնել, բնականաբար ոչ առանց իշխանական այդպես բարեհաճ վերաբերմունքի։ Ամենացցուն եւ բացասական օրինակը ամբուսարի օրինակն է։ Մանկավարժական համալսարանի կիրառական հոգեբանության ամբիոնի վարիչ Սամվել Խուդոյանը վստահեցնում է, որ պետական քննություններին չիմացող ուսանող այլևս չի կարող բարձր գնահատական ստանալ, ընդամենը 1 տոմս սովորելով։ Այս բուհում արդեն ներդրված նոր ծրագրով տպագիր տոմսեր չեն լինելու։ Տոմս գոյություն չունի։ Տոմս հնարավոր չի իմանալ, թե ինչ տոմս կքաշի։ Տոմսի հարցերը որոշում է կոմպյուտերային ծրագիրը։ Այն պահին, երբ ուսանողը սեղմում է կոճակը։ Տնից Բաղրամյան 26 շտապող Սերժ Սարգսյանի շարասյունը ստիպված է կանգնել։ Նրա ճանապարհը կտրողները Երևանի 33-րդ թաղամասի պետության կարիքների համար իրենց տներից զրկված բնակիչներն էին։ Մեր բնակարանները քամել են, պայմանագրեր են կապել, բոլոր ժամկետները արդեն անցել են, մեր բնակարանների հոսքը չի լուծում։ Բնակիչները դեռ փետրվարին նամակով դիմել էին Սերժ Սարգսյանին, բայց մինչ օրս արձագանք չի եղել։ Ես անձամբ դիմում տվեցի, ասեցի հետամուտ եմ լինելու, որ ձեր հարցը շտապ կլուծվի։ Առ այսօր ոչ մի պատասխան մենք չենք ստացել։ Թե ինչու բնակիչներին այդպես էլ պատասխան չի տրվել, Սերժ Սարգսյանը չի անդրադառնում, փոխարենը նրան այլ բաներ հետաքրքրում։ Բարձերը չեն գալիս, մենք հարցով ենք հարցում։ Լրագրողներին դուք եք ձեր հետ։ Չէ։ Բայց ինչու են մեզ խանգարում։ Չի խանգարում։ Շատ լավ, որ մոտակա երկու օրում կգանք ուսումնասիրենք։ Մենք կարող ենք հետ գնալ։ Պարոն Սարգսյան, եթե պետք է, մենք կարող ենք հեռանալ։ Մենք ակնկալում ենք մեր հանրապետության նախագահից, որպեսզի իր հրահանգով վարչապետը մեր հարցերը լուծի։ 10 տարի առաջ Երևանի Բուզանդ հանրապետության փողոցների 33-րդ թաղամասի բնակիչները ստիպված էին հրաժարվել իրենց բնակարաններից, այն զիջելով Glendale Hills ընկերությանը։ Շուրջ 200 ընտանիքից 150-ը փոխհատուցում է ստացել, իսկ մյուսները մինչ օրս սպասում են։ Սրանք ճանաչված ընկերության փոխարեն բնակիչներին փոխհատուցելու պարտավորությունը ներկայումս կառավարության վրա է։ Մեր տարածքի գերակա շահ են ճանաչել։ Դրա համար կառավարությունը պետք է հետամուտքներ ունենա, որ բնակարանների հարցը լուծվի։ Glendale Hills-ը բնակիչներին 1 քառակուսի մետրի համար $600 փոխհատուցում է առաջարկել, բայց չեն համաձայնվում։ $600-ով դտարեք քաղաքի կենտրոնում բնակարանները։ Մինչ իշխանությունը կորոշի, ինչ ճանապարով 3 տասնյակից ավելի բնակիչներին փոխհատուցում տրամադրել, իրացման գոտու նախկին բնակիչները եւս մեկ խնդիր են ստիպված հաղթահարել։ Արդեն կես տարի է Glendale Hills կազմակերպությունը դադարեցրել է նաեւ բնակարան վարձելու համար գումարի տրամադրումը, այդ բեռը թողնելով քաղաքացիների վրա։ Միջազգային ճգնաժամային խմբի հայտարարությունը, թե Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին մեծ է պատերազմի վերսկսման հավանականությունը, քաղաքական դիվերսիա է, հայվեր լուծաբանների գնահատականն է։ Ոչ մի բան չի լինելու։ Ո՞վ ասաց, որ հիմա պետք է պատերազմ լինի։ Ես ռազմական գործի մասնակից չեմ, բայց միանշանակ կարող եմ ասել, որ լայնակ մասշտաբ
գործողություններ այսօր չի լինի։ Ուրիշ բան կարող է պատահել լինի էսկալացիա, պատահական էսկալացիա, դա ես չեմ բացառում։ Նախկին բարձրաստիճան դիվանագետների ու պաշտոնյաների հեղինակավոր փորձագետների ու վերլուծաբանների միավորող այս կառույցը ամսվա սկզբին ծավալուն շուրջ 40 էջանոց զեկույց էր հրապարակել Լեռնային Ղարաբաղում պատերազմի ամպերեն կուտակվում։ Ըստ հայ քաղաքագետների այս հայտարարության մեջ զգացվում է ադրբեջանական ձեռագիրը։ Այդտեղ կարևորը չէ այն կոնստատացիոն մասը, որի մասին ես նոր ասեցի, որ մենք ոչ մի նոր բան ես չեմ տեսե, այլ կարևորը ինչ եզրակացությունների իրանք հանգում են։ Այդ եզրակացությունները երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ դա ադրբեջանի լոբիստական աշխատանքի արդյունք է։ Հայաստանցի մասնագետների հետ համամիտչը նրանց արցախցի գործընկերը, ավելին նրա կարծիքով զեկույցը վերջին տարիներին գրված իրականությանն ամենամոտ զեկույցն է։ Հայաստանյան արձագանքներին հետևելով մեկ-մեկ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ շատերը չեն էլ ընթերցել այդ զեկույցը։ Այսինքն այն բալանսավորված է շատ եւ կարելի ասել, որ նույնիսկ չափից շատ բալանսավորված է։ Չնայած արցախցի քաղաքագետի կարծիքին, թե զեկույցը ոչ մի խուճապ չի առաջացրել հանրության շրջանում Հայաստանում, այլ պատկեր են արձանագրել։ Փողոցում էլ նույնիսկ մի կին մոտիկ կացավ, ասում է, պարոն Գրգորյան, հեսա սկսվում է պատերազմ, ազդում է տրամադրությունների վրա, հոգեբանության վրա, մեր հասարակության, Ղարաբաղի հասարակության, Ադրբեջանի, դες ինչ որ գծեր տանում են, ինչ որ հարցեր ուզում են լուծել, ու մենք պետք է լինենք զգոն, պետք է լինենք, ասենք այդպես, ադեկվատ։ Միջազգային ճգնաժամային խմբի զեկույցին անդրադարձել է նաև պաշտոնական Ստեփանակերտը։ Արցախի հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը նշել է, որ չեն կիսում խմբի կարծիքը, ըստ նրա զեկույցում տարածաշրջանային իրավիճակը համապարփակ ձևով չի ներկայացվում։ Ինչու ավելի սերտ չեն Հայաստանի ու Իրանի հարաբերությունները։ 80 միլիոնանոց Իրանի Իսլամական Հանրապետության ձեռքերը դեռևս կապված են միջազգային պատժամիջոցներով։ Հայաստանն իր հերթին արտաքին քաղաքական հարթակում անկախության խնդիր ունի։ Մենք Եվրասիական տնտեսական միության մեջ լինելով եւ մինչ այդ նաեւ Ռուսաստանի հետ այդ ռազմավարական հարաբերությունների համատեքստում ոչ բոլոր որոշումներն է, որ կարող ենք ինքնուրույն կայացնել, հաշվի առնելով նաեւ, որ մեր տնտեսության մի զգալի մաս կարևոր օղակներ ըստ էության վաճառված են Ռուսաստանին։ Իրանը Հայաստանի 4 հարևաններից երկրորդն է, որ չի փակել սահմանները եւ թշնամաբար չէ տրամադրված, բայց պաշտոնական Երևանն ինքն իրեն իզոլացված վիճակում է դրել, ջերմ հարաբերությունները տեղավորելով բացառապես հայտարարությունների մակարդակում։ Եվ դրանից ավել ոչինչ չի արվում, կոնկրետ քայլեր չեն արվում, ոչ մասնավոր կազմակերպությունների կողմից, ոչ մասնավորապես պետության կողմից, ապա այդ ամենը դառնում է սառույցի վրա գրված ինչ որ հայտարարություն, որը գեղեցիկ է որպես բաժակաճար։ Դեռ 2008-ին, երբ Սերժ Սարգսյանն ստանձնեց նախագահի պաշտոնը, պաշտոնապես հայտարարվեց Իրան-Հայաստան երկաթուղի կառուցելու մասին։ 10 տարի անց դա դեռ խոստում է։ Սրան հակառակ չափազանց ակտիվ է Ադրբեջանը, որն Իրանի հետ երկաթուղի կառուցելու ծրագիր է կազմել։ Ադրբեջանի հետ, եթե ուզում են համատվել, ապա պետք է նախ եւ առաջ ֆինանսական միջոցներ տրամադրեն, գտնեն այդ ծրագրերը իրականացնելու համար, այնուհետև պետք է բացի ասելուց նաև իրոք կարողանալ իսկապես օգտագործել ահռելի այդ պետության ներուժը։ Հայաստանը չափից շատ զգուշավոր է արտաքին քաղաքական ոլորտում, դա պայմանավորված է Ռուսաստանի գործոնով։ Մոսկվան ու Թեհրանը լավ հարաբերություններ ունեն, բայց դա չի նշանակում, թե Մոսկվային ձեռնտու է հայ-իրանական զարգացած կապերը, հատկապես տնտեսական ու ռազմական ոլորտներում, ինչը կթույլատրեր Մոսկվայից կախվածությունը։ Մենք եւ մեր կառուցած հարաբերությունները մեր հարևան եւ տարածաշրջանային գերտերությունների հետ։ Այսինքն, անգամ եթե Ռուսաստանը շատ կտրուկ որևէ քայլին դեմ հանդես կա, դրանում նույնպես կարծում եմ մեղավոր ենք մենք եւ մեր վարած քաղաքականությունը։ Ես հակված եմ այսպես մեկնաբանել քաղաքականությունը, որովհետեւ ի վերջո մեզ հետ խոսում են այն լեզվով, որ մենք թույլ ենք տալիս, որ մեզ հետ խոսեն։ Փորձագետները վստահ են, եթե Հայաստանը մտադիր է զարգացած պետությունների շարքում դասվել, ուրեմն ուղղակիորեն պարտավոր է անկախ քաղաքական կուրս վարել, եւ դա պետք է սկսել հենց այսօրվանից։
Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին մտահոգել է քրեակատարողական հիմնարկներում իրենց պատիժը կրող անձանց խնամքի կազմակերպումը, պաշտպանի գրասենյակը խնդիրներ է արձանագրել։ Մասնավորապես Արթիկն ու Բարաշեն և դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալ որոշ հիվանդներ իրենց բնական կարիքները հոգացել են ուրիշ դատապարտյալների օգնությամբ։ Միջազգային նորմերով սա անընդունելի է, ըստ պաշտպանի սա պետք է անի հատուկ մասնագետը։ Պաշտպանն անընդունելի է համարել նաև խնամքի կարիք ունեցող առաջին կարգի աշմանդամի դուրս գրումը հիվանդանոցից և նրան բանտ տեղափոխելը առանց պատշաճ խնամքի։ Պաշտպանը տառապանք պատճառող գործընթաց է որակել երրորդ կարգի աշմանդամ դատապարտյալի զուգարանից օգտվելը։ Այստեղ նույնպես խցակիցների կարիքն է զգացվել, գրեթե բոլոր դրվագները մտահոգել են պաշտպանին, սակայն դրանցից ոչ մեկը Արման Թաթոյանը դատապարտելի չի որակել։ Վերջինս նկատել է, որ քրեակատարողական հիմնարկների անձնակազմը հաճախ ծանր դրության մեջ գտնվող դատապարտելին հնարավորություն չի տալիս իր հաշվին օգտվել բժշկի ծառայություններից։ Զեկուցում պաշտպանն անդրադառնում է մի դեպքի, երբ սրտի խնդիրներ ունեցող հիվանդի ահազանգը բավարարվել է մի քանի ամիս անց, անթույլատրելի է, նկատել է Արման Թաթոյանը։ Սակայն նա ընդունում է, որ պետության հնարավորությունները թույլ չեն տալիս լիարժեք ապահովել դատապարտյալի խնամքը, բայց դա պետությանը չի ազատում խնամելու պարտականությունից։ Հիվանդ կամ խնամքի կարիք ունեցող դատապարտյալները հաճախ են բողոքել պարոն Թաթոյանին իրենց դրության մասին, գրեթե բոլոր ուղիչ հիմնարկներում պաշտպանն արձանագրել է բուժական կադրերի պակաս։ Գորիս քրեակատարողական հիմնարկում կա ատամնաբուժական կլինիկա, միշտեր ատամնաբուժ չկա, իսկ հիվանդների հոգեբուժական ծառայությունն իրականացվում է 12 քրեակատարողական հիմնարկից միայն 4-ում։ Արման Թաթոյանը նկատում է, որ բուժական անձնակազմը բոլոր հիմնարկներում հենց ուղիչ հիմնարկի աշխատողներն են, որոնք իրենց ծառայություններն իրականացնում են հիմնարկի վարչակազմի ուղղակի ենթակայությամբ։ Միշտեր բժիշկները պետք է անկախ լինեն, պաշտպանին չի ոգևորել նաև հիվանդներին տրամադրվող դեղերի որակը։ Այդ արդիվ նույնպես նա բազմաթիվ բողոքներ է ստացել, Վարդաշեն ուղիչ հիմնարկում պաշտպանի դեղորայքի որակը բավարար է, բայց սահմանափակ։ Սևանում սահմանափակ են ցավազրկող և հակաբորբոքային դեղամիջոցները։ Աբովյան քրեակատարողական հիմնարկում անհրաժեշտ դեղորայք ընդհանրապես չկա, դատապարտյալներն իրենք են ձեռք բերում իրենց անհրաժեշտ դեղը։ Պաշտպանը եզրակացնում է, այսպես պետությունը չի կարող պատշաճ կատարել իր պարտականությունը։ Որոշ հիմնարկներում բժիշկներն իրենց միջոցներով են ձեռք բերում բուժական միջոցները, ուստի դատապարտյալները պետք է վճարեն դրանց դիմաց։ Հաճախ բժիշկները չեն պահպանում նաև դատապարտյալի հիվանդության գաղտնիությունը, պաշտպանը նկատում է, որ բժշկության հետ կապ չունեցող անձնակազմը ծանոթանում է հիվանդության տվյալներին և հաճախ դատապարտյալին վիրավորում իր իսկ հիվանդությամբ։ Ի դեպ, խոշտանգումների և դատապարտյալների հանդեպ ուղիչ հիմնարկի անձնակազմի դաժան վերաբերմունքի մասին 10-րդ կետում պաշտպանը որևէ օրինակ չի նշում։ Ալավերդու բնակիչ Տիգրան Պապոյանն ուղիղ 7 տարի առաջ հատեց իր սրճարանի տարածքի ծառերը։ Բնապահպանության նախարարությունը հայց ներկայացրեց ընդդեմ քաղաքացու։ Կտրված ծառը վաղուց արդեն շիվեր է տվել, փարթամել, իսկ դատական գործը դեռ շարունակվում է։ Երկու փուլից այս գործը կազմվածել է, մեկը վարչական մասով, մեկը ծառին պատճառած վնասի չափով։ Վարչական մասը ավարտվեց, վերջապես մարտ ամսին ավարտվել է, վճիրը եղել է իօքուտ ինձ, սենց ասեմ, և իմ փաստաբանի, բայց դեռ պատճառած վնասի չափով դեռ չի սկսվել։ Տիգրան Պապոյանի խոսքով ինքը ծառի խորհրդում կատարել է հաճախորդների անվտանգությունն ապահովելու համար, արդյունքում 7 տարի շարունակ բազմաթիվ անգամ մեկնել է Վանաձոր վարչական դատարան, ծախսելով ժամանակ ու միջոցներ։ Ճիշտ ասած չեմ հաշվել, բայց նաև դատարանը վճիր ակացրել վարչականը, որ 4000 դրամ իսկ փոխհատուցում պետք է տան։ Մնացած ծախսերի համար մենք հայտ չենք ներկայացրել, որ մեր ծախսերը փոխհատուցեն, դե երկ կողմանի հայց է դա։ Դատական նիստերի հետաձգման ուժ նշանակման հետ կապված դժգոհություններ իր պաշտպանյալներից փաստաբան Ռոման Կոնինյանը հաճախ է լսում, չի թաքցնում դժգոհությունները տեղին են։ Թողին սուբյեկտի կարծիքով պայմանավորված է օրենքի անկատարության և օրենքի ոչ պարս, ոչ հստակ ուրեմն կարգավորման հետ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 11-րդ հոդվածով նախատեսված է, որ գործը որպես կանոն պետք է քննվի և ավարտվի մեկ դատական նիստի ընթացքում։ Նույն հոդվածի առաջին մասն է սահմանում է, որ գործը պետք է քննվի և վճիր կայացվի ողջամիտ ժամկետում։ Ողջամիտ ասվածը սակայն հարաբերական է, դատական գործընթացները երբեմն տարիներ են տևում։ Նույն գործի շրջանակներում, օրինակ նույն պահանջները, նույն փաստական հանգամանքները, նույն խնդիրները, մի գործը քննվում է օրինակ 1 ամսվա ընթացքում, մյուս նմանատիպ գործը քննվում է 2 տարվա ընթացքում և վճիր կայացվում։ Վարչական դատավարության դեպքում քաղաքացիները լուրջ խնդրի առաջ են կանգնում ճանապարհածախսի հետ կապված։
Լոռու մարզում վարչական դատարանը մեկն է, դատավորը նույնպես, իսկ դատական գործերը բազմաթիվ։ Շատ դեպքերում դատական ծախսերը, փաստաբանի վճարը եւ պետական տուրքերը ավելի քիչ գումար են կազմում, քան դատարաններ մեկնելու ճանապարհածախսը։ Խոստո Պիստորոտից սկիզբ առնող Կապանի վաճական գետում ձուկ որսացող այս մարդը երբեք նույնը չի անի քաղաքի մայր գետում ողջիում։ Դա մեջ կոնցենտրատա, ասել են։ Կոնցենտրատը դա ի՞նչ է։ Կոմբինատի կոնցենտրատը նախպես։ Հա որ ի՞նչ է։ Դա ճառագայթա բանա, ի՞նչ պիտի լինի։ Վերջին տարիներին Սյունիքի բնակիչների վրա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետևանքների ուսումնասիրության մասին ոչինչ հայտնի չէ։ Փորձ արվել է ներգրավել միջազգային կազմակերպությունների։ Փորձը տապալվել է, միշտեր մարդկանց բողոքները ոչ, կոմբինատը շարունակում է աշխատել առանց մարդկանց առողջության վրա հետևանքները պարզելու։ Իրենք բողոքում էին, որ իրենց շրջակա միջավայրը, կարելի ասել, աղտոտվում է, իրենց ծառերը չորանում են կամ ընտանիքներում մեծ մասում ենթադեկ առողջական խնդիրներ են առաջանում։ Հրայր Խաչատրյանը չի կասկածում ուսումնասիրությունների կարիք կա, Կապանի բժշկական կենտրոնի մանկաբույժ Արարատ Հարությունյանը միջավայրի աղտոտվածության պատճառով դիցուկ մանկական խնդիրների մասին ոչ մի տեղեկություն չունի։ Այդ հանքերի թեման իհարկե շարքման թեմա է դարձել։ Հանքերը միշտ եղել են Կապանում, հանքեր միշտ եղել են Քաջարանում, հանքեր միշտ եղել են Մեղրիում։ Կոնկրետ մանկական ու ռուսկային հիվանդությունները շատացել են ամբողջ աշխարհում, մանկաբույժը դա հանքերի հետ չի կապի, բայց չի ասի նաև, որ հանքերը շրջակա միջավայրի վրա լավ են անդրադառնում։ Քսի հանճարեղ երեխաներ Կապանում, Քաջարանում, Մեղրիում կարող եք տեսնել, այդտեղ չեն ասում, որ դա ռադիոակտիվ ինչ-որ ազդեցություն։ Բնապահպան Դավիթ Հակոբյանը բժշկի հեգնանքը տեղին չի համարում, հանքերը էլ են շահագործվելու եւ հետևանքները հաստատ զգացվելու են, իսկ վիճակագրությունը ինքն է խոսում առանց մանկաբույժի։ Ես ծանոթացա մի վիճակագրության վերջերս, որ Հայաստանը քաղցկեղ ունեցող երևի, այո, երկրորդն է աշխարհում հանքարդյունաբերության երևի ամենավատ բացասական հետևանքը, ամենագլխավոր հենց դա է։ Կապանը շրջապատված է փոչամբարներով, որոնց շուրջ ծաղկող բնությունը սնվում է ծանր մետաղներով եւ այլ վնասակար նյութերով։ Այնտեղ անասուններ են պահում, արատեսնում, չի կարող այսպես շրջապատուտ է ոնց որ կատարվում։ Ապագա Մայրելի Արզումանյանը ասում է, որ Կապանում մայրանալը շատ վտանգավոր է, էկոլոգիան կեղտոտ է։ Թե ջուրը, թե հողը, թե օդը, սնունդը նույնիսկ, բայց ուրիշ տարբերակ չկա, կամ պետք է Կապանի բնակիչներին տեղափոխել մեկ այլ տեղ, որ էկոլոգիան մաքուր լինի, կամ պետք է հանքարդյունաբերական ձեռնարկությունները փակվեն, բայց դա հնարավոր չի։ Օգոստոսի վերջին մայրացող այս կինը նույնպես չի կիսում բժշկի հեգնանքը, սակայն ներողամիտ է, բոլոր մարդիկ են անկատար, եւ դա կվկային Կապանի տարբեր փողոցների մայթերին կանգնած Եհովայի վկաների քարոզիչները, որոնք Կապանի հանքարդյունաբերության հետևանքները համարում են իրենց ոչ սազական թեմա։ Պետք է զարմանալ, որ ֆինանսական տնտեսական բարդ ժամանակաշրջանում մենք կարողանում ենք նման կինոփառատոն կազմակերպել, ասում է Ոսկե Ծիրանի հիմնադիր տնօրեն Հարություն Խաչատրյանը։ Սկզբում ես շփոթված էի, սակայն իմ լավ ընկերները իմ կողքին կանգնեցին։ Ես կարծում եմ, որ փառատոնը նախորդ տարիներից ոչնչով չի տարբերվելու, ավելին, եթե տարբերվի, տարբերվելու է իր ավելի ընդգրկուն աշխարհադրությամբ, իր ավելի բարձր որակով, որովհետև փառատոնին մասնակցում են շատ լուրջ պրոդյուսերական կենտրոններ, լուրջ ֆիլմեր են ներկայացվելու։ Ոսկե Ծիրան միջազգային թվով արդեն 14-րդ կինոփառատոնը այս տարի կմեկնարկի հուլիսի 9-ին և կանցնի մինչև հուլիսի 16-ը։ Տարբեր ծրագրերում ընդգրկված են ավելի քան 100 ֆիլմ, 8 ֆիլմ Կանիկ կինոփառատոնից, նաև Բեռլինի և Վենետիկի կինոփառատոնների ֆիլմերից։ Բացի կինոթատրոնների 4-5 կինոթատրոնից, նաև 7 բացօթյա հրապարակ, սա նիշկապես հատուկ ծրագիր ենք անում, նույնիսկ երաժշտական ֆիլմեր ենք բերել հատուկ, որպեսզի բաց հրապարակներում ցուցադրվեն ավելի ֆիլմեր, թե ֆիլմեր, որպեսզի մարդիկ կարողանան վայելել։ Թե ովքեր կլինեն հատուկ հյուրերը, Հարություն Խաչատրյանը չմանրամասնեց, ամեն իր հերթին, ասաց նա։ Մենք ընտրել ենք մեծ հսկաների մեր ժյուրիներում, մարդիկ են, որոնք երազված են գոնե մեկը մի փառատոնում լինել, ապա մեզ երազանքը մեր մոտ 10 հոգի այդպեսի մարդիկ են գարես, 10-12, որոնք աշխարհի կինոյի հիմքերից են։ Կազմակերպիչները խոսեցին ժյուրիի հեղինակավոր կազմի մասին։ Միջազգային խաղարկային ֆիլմերի մրցույթը կգլխավորի բրիտանացի ռեժիսոր Հյու Հաթսոնը։ Բացման ֆիլմը 90 տարի առաջ Համոբեկ Նազարյանի նկարահանած «Խասփուշ» համր ֆիլմն է, որը կցուցադրվի Վահագն Հայրապետյանի հատուկ այս ֆիլմի համար գրված երաժշտության ուղեկցությամբ։ «Մեր համր ֆիլմերը մեծ արժեք են», ասում է Հարություն Խաչատրյանը։ «Ամեն երկիր նման ֆիլմերով հպարտանալ չի կարող»։ Ուզում ենք անպայման պատշաճ ձևով ներկայացնել մեր հայկական կինոն, նաև այն հյուրերի և այն մարդկանց, որ գալիս են Հայաստան ճանաչելու և Հայաստանի մշակույթը և
կինոն ճանաչելու նա է։ Փակման ֆիլմը Ջո Բերլինգերի բնաջիջման մտադրությամբ վավերագրական ֆիլմն է, որը պատմում է հայոց ցեղասպանության եւ Թուրքիայի մերժողական քաղաքականության մասին։ Ներկայացվեց նաեւ կինոփառատոնի նոր պաշտոնական ազդագիրը՝ Արտակինի Ծիրան հիշեցնող երկրաչափական մարմինը։ Կառուցումը բավականին լայն է։ Մշակույթի նախարարի խոսքով փառատոնը Հայաստանի այցեքարտերից մեկն է դարձել, սպասված իրադարձություն, սակայն այն միայն կինոյի տոն չէ։ Հայկական կինոյի զարգացման գործում կարևոր դերակատարում է ունենալու, դառնալու է հարթակ, որտեղ պետք է գործնական կապեր ստեղծվեն։